Հիմա իրար հերթ չտալով, հարգելի բարեկամներ, սկսեն վարչապետի թեկնածուների անուններ շրջանառվել, որը մի երևի 5-6 հոգի, եւ բոլորը լուրջ դեմքերով, բոլորը հայրենասեր, 7-8 դիպլոմներ ունեցող, երևանյան սլենգով ասած կոստյում շլվարով, իմիջիայլոց շնորհավորում եմ երևանցի ընկերներիս մայրաքաղաքի տոնի կապակցությամբ, կսկսեն խոսել լուրջ ծրագրերից եւ քննադատել Հայաստանի Հանրապետության 16-րդ վարչապետին։ Շատերը նրան վարչապետ էլ չեն անվանի, կասեն վարչապետի աթոռը զբաղեցնող անձնավորություն, որովհետեւ շատ սկզբունքային են, շատ լուրջ մեղադրանքներ կներկայացնեն 16-րդ վարչապետին, կխոսեն ամեն ինչից, տնտեսությունից մինչև մարդու իրավունքների զանգվածային ոտնահարումներ, որը տեղի է ունեցել, զանգվածային ոտնահարում երկիչակերտավոր, ուշադրությունը կդարձնեն այնպիսի թեմաների վերաբերյալ, որը հանկարծ իրական հանցագործության հետ աղերս չունեն։ Ու կլռեն բոլորը անխտիր։ Ռեժիմի իրականացրած գլխավոր հանցագործության մասին։ Այսինքն վարչապետի թեկնածուները դուրս կգան Նիկոլ Փաշինյանի դեմ պայքարելու, բայց Նիկոլ Փաշինյանի իրականացրած, բայց ռեժիմի իրականացրած գլխավոր հանցագործության մասին չեն խոսի։ Երկու օֆիցիալ վարչապետի թեկնածուներ կա հիմա, անունները շրջանառվում են, այսինքն ընթացակարգ կա, իրենց հետ կապված մեկը Էդմոն Մարուքյանն է, մեկը ուրեմն Դավիթ Համբարձումյանը։ Դավիթ Համբարձումյանին առաջադրել է պատիվ ունեմը, այդ առաջադրմանը միացել է Դաշնակցությունը, Դավիթ Համբարձումյանը այսօր պարլամենտական ընդդիմությունը ներկայացնում է որպես Նիկոլ Փաշինյանին ալտերնատիվ։ Մյուս թեկնածուն Դավիթ Համբարձումյանը հայտնի Վլադիմիր Գասպարյանի հայտնի ախրանայի պետ, հայտնի Արշակի Փեսան է։ Դուք պատկերացնում եք, մենք ինչքան ենք ընկել, հարգելի բարեկամներ, մենք ինչքան ենք ընկել մեր հասարակությունը, որ այսքան արհավիրք հետո այսպիսի անձնավորությանը բերում են, ներկայացնում են որպես վարչապետի թեկնածու կամ ինչպես ասում են ոչ թե վարչապետի, այլ իմպիչմենտի թեկնածու։ Եվ լուրջ դեմքով մարդիկ դուրս են գալիս, ասում են մենք միանում ենք, էս ենք անում, են ենք անում։ Տարիներ հետո որ դաշնակներին ասես դու գետինը չես մտել, կասի դե դա պոնտ էր քաղաքական, դա քաղաքական քայլ էր։ Մենք դա արեցինք որպեսզի եւ իրենք այսպես այս քաղաքական պոնտերի պատճառով Հայաստանի Հանրապետությունը հայտնվել է այս օրվան։ Մարդը հոդաբաշխ քաղաքական միտք արտահայտելու հնարավորություն չունի։ Դրանք կողքի ում է ներկայացնում, ինչ, ոնց, ով է իր հետևում կանգնած։ Վարչապետի մեկ այլ թեկնածու կա։ Ում առաջադրում է Հովիկ Աղազարյանը եւ Հակոբ Ասլանյանը, ազգային ժողովի падգամավորն էր։ Իրավունքի մասնագետ է Էդմոն Մարուքյանը, Լուսավոր Հայաստան կուսակցությունից է, կուսակցության նախագահն է, երկար ժամանակ տարբեր պաշտոնների է աշխատել։ Մինչև հիմա Էդմոն Մարուքյանը խոսում է 18 թվականի հեղափոխության, 18 թվականի մասին օգտագործում է հեղափոխություն տերմինը։ Պատկերացնում եք։ Մինչև հիմա այդ մարդկանց զանգվածային մոլորեցման ակտի մասին է խոսում, օգտագործում է հեղափոխություն տերմինը։ Այո, ասում է դա վատ է, էս է, բայց դա է։ Այդ տերմինն է օգտագործում։ Էդմոն դու ամոթ չես անում, Էդմոն։ Ու իրենք ուզում են վարչապետին անվստահություն հայտնել, գիտեք ինչի համար, որովհետև վարչապետը խախտել է կառավարության ծրագիրը։
Հանրապետական կուսակցությունը ասում է վարչապետին պիտի անվստահություն հայտնի, որտեղ կուսակցության կառավարության ծրագիրը խախտված է։ Դա այն կառավարության ծրագիրն է, որին իրենք դեմ են եղել։ Հիմա այդ կառավարության ծրագիրը եթե իրականացվեր, դրա համար պիտի խախտվեր, թե որ դրա համար պիտի անվստահություն հայտնվեր, թե որ խախտել է դրա համար։ Այսինքն այս աստիճան հանցագործություն իրականացրած մարդուն կամ հանցագործության մեջ ներգրաված մարդուն ուզում են անվստահություն հայտնել, որովհետև կառավարության ծրագիրը խախտել է։ Չեն ասում, որ միլիոնավոր մարդկանց է մոլորել։ Որևէ մեկը չի ասում, այլ հասկանանք դու ո՞նց ես եկել դարձել վարչապետ։ Որևէ մեկը չի ասում սրանցից, այլ հասկանանք։ Դու քեզ ով է բերել քեզ վարչապետի աթոռին շպրտել, որ դու ինչ անեիր, դու մարգինալ վիժվածք, մարգինալ քաղաքական գործիչ, այդ ո՞նց դարձար դու վարչապետ, այդ որ ուժը քեզ բերեց, չէ, այս թեմայի մասին չի կարելի խոսել, որովհետև դա վտանգավոր թեմա է, ու այս հալով երել են ուզում են պայքարել Նիկոլ Փաշինյանի դեմ, այս հալերով։ Էդմոն Մարուքյան, երբ դու 18 թվականը կոչում ես, ամեն անգամ 18 թվականի մասին խոսելուց հեղափոխություն տերմինն ես օգտագործում, կիրառում, դու գետինը չես մտնում, դու քեզ վատ չես զգում։ Արման Թաթոյան վարչապետի մեկ այլ թեկնածու ինքն առաջադրվել է, այսպես շատ են։ Վաղը միսօր մի բատալյոն վարչապետի թեկնածուներ մենք կունենանք։ Արման Թաթոյան, երբ որ 7-րդ դպրոցի երեխեքին ու հազարավոր այդպես 7-րդ դպրոցի երեխեքի ավարտական դասարանի պատանիներին հանուն փողոց փագել էին տալիս, դու ինչ էիր աշխատում այդ ժամանակ Թաթոյան Արման, մարդու իրավունքների պաշտպան։ Երբ որ այդ նույն երեխաներին տարան մտցրեցին բայրակթարների տակ 20 թվական, դու ինչ էիր աշխատում, մարդու իրավունքների պաշտպան էիր։ Այսինքն դու ոչ թե կարող էիր հայեցողաբար կարող էիր խոսել կամ կարող էիր չխոսել հայեցողաբար։ Այդ զանգվածային մարդկանց իրավունքների խախտումը, մարդկանց ապրելու իրավունքի խախտումը Թաթոյան Արման տեղի է ունեցել քո մարդու իրավունքների պաշտպան լինելու ժամանակ։ Մայլ դու ես հելել առաջադրվում ես որպես վարչապետի թեկնածու ունենալով այսպիսի կենսագրություն։ Արման Թաթոյան, քեզ թվում է, որ այս ռեժիմը մշտապես պիտի մնա եւ քեզ հարցեր պիտի չուղղվեն։ Մի անգամ խոսել ես այդ զանգվածային հանցագործության մասին, որը տեղի է ունեցել այս ռեժիմի օրոք։ Մի անգամ։ Ու դու ուզում ես որպեսզի մարդիկ քեզ ընկալեն որպես վարչապետի թեկնածու, լուրջ ընդունեն։ Մեր ձևով շարժման պատանիներ, երիտասարդներ, տղաներ, աղջիկներ, հələ Դարոն Աջեմօղլուին հարցրեք, այդ ինչպես ստացվեց, որ օրինակ Ղրղստանում երբ հեղափոխություն էր լինում, իրար հերթ չտալով ղեկավարները փախնում էին երկրից։ Այդ ինչպես ստացվեց։ Իսկ Հայաստանի Հանրապետությունում երբ հեղափոխություն տեղի ունեցավ, ռեժիմի պարագլուխը 6 ամիս Նիկոլ Փաշինյանի հետ ապրեցին նույն հայաթում։ Հələ դուք չեք հասկացել, թող Դարոն Աջեմօղլուն ձեզ բացատրի։ Դե պետք է հասկացում եմ, որ չեք հասկացել։ Ձեզ դրել եք չհասկացողի տեղ։ Ինքը ձեզ կբացատրի, թե այդ ինչպես է ստացվել։ Հələ մի հատ հարցրեք, այդ ինչպես ստացվեց, որ հեղափոխական դատարանը արդարացրեց Հայաստանի Հանրապետության նախկին նախագահ Սերժ Սարգսյանին։ Թե ինչպես ստացվեց, որ հանրապետական ինչպես ժողովուրդն է անվանում թալանչիները մինչև հիմա ծնում են, ծաղկում են եւ բարգավաճում են։ Թե ինչպես ստացվեց, որ ռեժիմի նախկին պարագլուխը 100,000-ավոր դոլարներ է ծախսում, հեղափոխություն է եղել, 100,000-ավոր դոլարներ է ծախսում մեդիա ոլորտի վրա, որպեսզի հանկարծ այս թեմաների մասին եւ հարակից թեմաների մասին չխոսեն։ Ասեք կբացատրի Դարոն Աջեմօղլուն ձեզ, եթե չեք հասկացել մինչև հիմա, ձեր ձևով հարցրեք։ Այո, դուք կարող եք ունենալ 5,000, 10,000, 100,000 փողին մունատ հետևորդներ, բայց սո ճշմարտությունը դրանից չի փոխվում։
ճշմարտությունը, իրականությունը հոդերանից չի փոխվում։ Մի երիտասարդ կա խոսում է ամեն օր, քո թայ երեխեքին տարան սպանել տվեցին։ Քո թայ երեխեքին, քո սերնդակից երեխեքին պատանիներին տարել սպանել են տվել։ Այս ռեժիմի ներկայացուցիչները ոտու ձեռ են կտրել ավանտյուրիստական քաղաքականության բերումով։ Ես կոչ եմ անում, հարգելի բարեկամներ, հերթական անգամ ես կոչ եմ անում ամբողջ հայությանը կոչ եմ անում խոսել միայն ու միայն այս հանցագործությունների մասին։ Եթե ձեզ հուզում է ձեր ժողովուրդը, այն ժողովուրդը, որի ներկայացուցիչն եք, ձեր ազգը, անկախ նրանից դուք Լոս Անջելեսում եք ապրում, թե Կամբերայում, եթե դուք մարդու տղա եք, դուք պիտի խոսեք այն հանցագործության մասին, որը իրականացվել է։ Ձևեր եք թափում դուք, հիմա ձեր չեք անում, ձևեր եք թափում, ուրեմն դուք կարող եք այս հանցագործությունը լռելու տալ, չտեսնելու տալ, բայց խոսել Օսմանյան կայսրությունում տեղի ունեցած հանցագործության մասին, դուք ձև եք թափում, դուք ձև եք անում, որովհետև եթե դուք այս մասշտաբային հանցագործության մասին չեք խոսում, ձեզ չի կարող հուզել ցեղասպանությունը, չի կարող հուզել, դա ձև է, դա թրենդ է, ուղղակի մտել եք այդ թրենդի մեջ, այսինքն բոլոր հայերը, ոչ միայն հայերը, պիտի խոսեն, պիտի օրակարգ դարձնեն այս հարցը, Եվ այս հարցի շուրջ, այս հանցագործությունների շուրջ, հանցագործությունները պատժելու օրակարգի շուրջ պիտի համախմբվեն մարդիկ, լիդերները պիտի խոսան այս մասին։ Այս մասին պիտի խոսան լիդերները, ոչ է ճամփեքի մասին, գազապրովոդների կալիբրի մասին։ Այլ այս հանցագործությունների մասին պիտի խոսեն։ Եվ օր առաջ պիտի այդ հանցագործները, ովքեր իրականացրել են այս ամենը, կանգնեն արտահայտության առաջ, կանգնեն դատաստանի առաջ։ Մեկ բան կա այսօր, որը պահանջում է ժողովուրդը։ Մեկ բան կա, որը պահանջում է ժողովուրդը։ Բաց, հրապարակային, ոչ հրապարակային, այս հանցագործներին պատժել։ Այն հանցագործներին, ովքեր իրականացրել են այս դավադրությունը, մեկ սերունդի նկատմամբ իրենց պատժել։ Դա աստված այդ հանցագործներին պատժեն հայերը։ Եթե չէ, այդ հանցագործները թող պատժվեն օտարի ձեռքում։